Պարոն Չալապյան, որն է հայակը նախաձեռնության նպատակու, այսօր նաև թղթեր հանձնեցիք, ինչ կասեք, կմանամասնենք մի քիչ։ Բարձրացեք, հայակը քաղաքացիական օրենսդրական նախաձեռնության նպատակը պաշտոնապես քրեականացնել Հայաստանի Հանրապետության անունից Արցախը այլ պետություններին հանձնելու փորձերը։ Մեր սահմանադրությունը, մեր անկախության հռչակագիրը Եվ 92 թվականին Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի կողմից ընդունված համապատասխան որոշումը դրանք բոլորը արգելում են Արցախը Հայաստանի Հանրապետության անունից ճանաչել այլ պետության կազմում։ Ցավոք մենք տեսնում ենք վերջին շրջանում, որ գործող իշխանությունները փորձում են շրջանցել եւ սահմանադրությունը եւ սահմանադրության պահանջները եւ օրենքի պահանջները եւ այդպիսի հայտարարություններ անել։ Եվ մենք ուզում ենք հիմա մի քայլ առաջ գնալ Եվ պաշտոնապես քրեականացնել Հայաստանի Հանրապետության անունից այդպիսի գործողությունները, որպեսզի ոչ միայն այս, այլև ցանկացած այլ իշխանություն ապագայում նաև չհամարձակվի Հայաստանի Հանրապետության անունից Արցախը այլ պետության կազմում ճանաչել, որովհետև Արցախը հայկական է, պետք է մնա հայկական եւ ի վերջո վերամիավորվի Հայաստանի Հանրապետության հետ։ Պարոն Չալապյան, այսքան շարժումներ, նախաձեռնություններ կան, ուզում եի հասկանալ ու բոլորի օրակարգը կայացած նույնն է իշխանության հերացումը, ինչով է առանձնանալու հայակվեն ու ինչու է այսքան շարժում կա, հա ինչու ի վերջո չի հաջողվում հասնել վերջնական արդյունքին այն իշխանության հերացումը։ Նախ այդքան շարժումներ չկան, իրականում խոսքը գնում է 3-4 շարժումների մասին, որոնք վերջին շրջանում հայտնվել են, խոսքը գնում է Մայր Հայաստանի եւ Միասինի մասին։ Նախ հայակվեն շարժում չի, հայակվեն քաղաքացիական օրենսդրական նախաձեռնություն է։ Ինքը դրանով ցանկացած շարժումից տարբերվում է, որովհետև սա գործընթաց է, որը իրականացվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջներին համապատասխան։ Հանրակրթվեի մասին օրենքի 13-րդ հոդվածը նախատեսում է օրենսդրական նախաձեռնության կարգով սկզբից ազգային ժողով օրենքի նախագծի ներկայացումը, իսկ հետո հաջորդ փուլում նաև այդ նույն օրենքի նախագծի ներկայացումը համաժողովրդական համապետական հանրակրթվեի։ Ուստի սա գործընթաց է քաղաքացիական։ Մի շփոթեք, դա շարժումների է։ Մեր գործընթացի մեջ մի քանի շարժում են մասնակցում, մասնապես սա նախաձեռնել է համախմբում շարժումը, միացել են այս շարժումները, ինչպիսին օրինակ Վասն Հավատի եւ Հայրենյաց շարժումը, եւ այս գործընթացը նպատակ ունի մասնավորապես նաեւ այդ շարժումներին եւ կուսակցություններին եւ քաղաքացիներին իրար հետ միավորել մի հիմնական առանցքի շուրջը։ Պարոն Չալապյան, Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսի ընթացքում արդեն հայտարարել է, հա, պաշտոնապես, որ եթե փաստաթուղթի վերջով ստորագրվի, Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դա ներառելու է Արցախը եւ անկլավները։ Ինչպես է կես գործընթացը կանխելու, հասարակ ինչպես է Արցախի խնդրի լուծումը պատկերացնում։ Եթե մենք կարողանանք այս գործընթացը արդյունավետ ավարտի հասցնենք եւ քրեական պատիժ նախատեսենք այն պաշտոնյաների համար, որոնք այդպիսի հայտարարություններ են անում կամ Հայաստանի Հանրապետության անունից այդպիսի փաստաթղթեր են ստորագրում, ապա ձեր ասած անձը կենթարկվի քրեական պատասխանատվության Հայաստանի Հանրապետության օրենքներին համաձայն։